սովորաբար ներկայացվում է որպես ող ուղավեր կամ որպես ռոմանտիկա։ Իրականությունը սակայն այս երկուսը մեջտեղում են։ Կորուստներ, զոհեր, վիրավորներ ու ավեր եւ դրան զուգահեռ ժպիտով պատրաստ գնացողներ, ոգեբենություն, սեր, ամուսնություն, նոր երեխաների ծնունդներ։ Հենց այս իրականությունն ենք փորձել ներկայացնել ձեր ուշադրությանը իմ հեղինակած գրքում։ Իմ հեղինակած գրքում 25 զինծառայողներ ցավոք տունչան վերադարձել։ Հարուստ հիշատակարանի հայրենիքի անմահացած բոլոր հայրենիքին եւ փակ հայկական բանակին վերևում Աստված բարի հայոց բանակ։ Շնորհակալ եմ ուշադրության եւ համբերության։ Այս իրավիճակում Դավիթը իշքան հիշում եմ այդ պահին եկել էր Ալաշան, որտեղ որ մեր զորքը տեղակայված էր։ Նկարումը գումարտագիտանտարի հետ է Ասրյան Հայկի։ Ասրյան Հայկը հելնում էր առաջնագից, բարձրանում էր առաջնագից, իսկ ես այդ պահին մնալու էի անտարի մեջ։ Ու ոնց որ ճանապարհում էի գումարտագիտանտարին ու այդ պահին Թորոսյանը նկարեց, էլի։ Այո, մեր պատերազմը չի ավարտվել։ Բայց մի բան էլ պետք է չհամաձայնվեմ, որ մենք չունենք ժամանակավոր հրադադար։ Որտեղ պատերազմը մեր օրերին միայն ռազմական գործողություն չի։ Պատերազմը տեղեկատվական դաշտում է, պատերազմը տնտեսական դաշտում է, պատերազմը պարենային դաշտում է, պատերազմը ժողովրդական դաշտում է, պատերազմը կրթության դաշտում է, պատերազմը դիվանագիտության դաշտում է։ Եվ հասկանալի է, որ այդ պատերազմների շարունակությունը դեռ մոտ ապագայում էլ չի ավարտվելու։ Եվ իմ պատկերացմամբ այն ինչ որ Դավիթը կարողացել է այս գրքի մեջ պատկերացնի, դա մի հնարավորություն, մի գործիք, մի զենք տեսակ, որը մենք պետք է օգտագործենք դաստիարակելու հաջորդ սերունդը։ Դավիթ ջան, ես հատկապես շնորհակալ եմ քեզ նրա համար, որովհետև դու եւ կոնոման շատերը կարողացել են ներկայացնել այս պատերազմի, այս դաժան պատերազմի, այս ողբերգական պատերազմի նաեւ սխրանքները։ Մենք որպես հասարակություն, մենք պետք է առաքելություն ունենանք կանգնելու եւ սատարելու հայրենիքի պաշտպաններին։ Բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց կյանքը տվել են մեր հայրենիքի պաշտպանության համար, եւ բոլոր այն մարդկանց համար, ովքեր այսօր մեր հետ ապրում են, մեր կողքին ապրում են եւ շարունակում են հայրենիքի պաշտպանության սրբազան գործը։ Այնպես կառուցեցինք գիրքը, որ յուրաքանչյուր պատմություն տանի մի աշխարհ, որովհետև ճշմարիտ է, առարկայական, առանց հավելումների, հետական մտածողություն ունեցող տղամարդու նվիրական աշխատանքի արդյունք։ Հետարտադրական փուլում, ճիշտ ասած, սկսեց ինձ թվում էր, որ շատ կարճ կտեղի, ասենք 1-2 ամիս մաքսիմում, որովհետև մեծ հաշվով բոլոր ստորաբաժանումների ղեկավարներին, այսինքն հրամանատարներին ճանաչում էի, ու թվում էր, թե ամեն ինչ ավելի հեշտ կլինի, բայց ինչպես հետո պարզ, քանի որ հրամանատարների մի մասը վիրավորվել, մասը փոխվել էին, մի մասը ցավոք զոհվել էին, իսկ նոր հրամանատարներ էին նշանակվել, դրա համար բավականին դժվար եղավ, որովհետև տարբեր տեղից համաձայնումներ են եկել, ասես կային մարդիկ, ով ուն գտել են օրեր, ուժը շապատներ ա տվել, եղել են նաև դեպքեր, որոնք ասել են, որ չտեմ այս լուսանկարի, այս ինչ տղան զոհված է, հետո պարզել է, որ չէ, ողջ է, ու բարեբախտաբար իհարկե, ու այդպիսի դեպքերը 1-2 չեն եղել, երևի 1-2 տասնյակ։